Նարեկ Սահակյան, Հանրային հեռուստաընկերություն, պարոն Բաբայան, ես երկու հարց ունեմ, բայց երևի ըստ հերթականության, հա, առաջինին պատասխանեք, հետո երկրորդին, այդ դուք նշեցիք տարածված փաստաթղթերի, հաղորդագրությունների, պաշտոնական նամակների քաննակը, ինչ արձագանքներ ունեցան այս նամակները, տարածված փաստաթղթերը, և սրանց էֆեկտիվությունը գնահատելու համար տարին բավական է, թե սրանք ավելի հեռահար գործընթացներ են։ Ну, գիտեք, արձագանք կա, իհարկե, երբ որ տարածվում է, ասենք, ՄԱԿ-ում, տարբեր եվրոպական կառույցներում, դա ինքնին արդեն բոլոր երկրները պարտավոր են, և դա տարածվում է բոլորի համար, տեսնում են, բնական է տարբեր լեզուներով ենք տարածում, միջազգային կառույցներում, անգլերեն, Ադրբեջանի այսպես պահվածքով կարելի է դատել, իրենց այդ նյարդայնացված վիճակը և այլը, ուրեմն պահվածքը անմիջապես ռեակցիա են տալիս, սա է չափանիշներից մեկը։ Գիտեք, այդ հայտարարությունները, մեկնաբանությունները, փաստաթղթերը մի քանի այսպես հարցեր են վերաբերում։ Իհարկե մարդասիրական, ասենք մեր գերիների, պատանդների վերաբերող մշակութային այսպես ցեղասպանությունը, ինչ որը իրականացնում է Ադրբեջանը, տարբեր քաղաքական հարցեր եւ այլ, ասենք ընդհանուր առմամբ ունենում է իր այսպես ազդեցությունը։ Եվ շարունակելու ենք այս ձևանել, որպեսզի Արցախի ձայնը լսելի լինի աշխարհով մեկ։ Պարոն Բաբայան, վերջին պատերազմից հետո միջազգային կազմակերպությունների երիտասարդ խմբի համանախագահները և նրանց ներկայացուցիչները չեն այցելել Արցախ։ Որևէ ձևով, թեկուզ Հայաստանի Հանրապետության կողմից օգտագործել կարողանում եք Արցախի ձայնը կամ ողոքը կամ դիրքորոշումը թեմայի հետ կապված ներկայացնել նրանց և երիտասարդ խմբի համանախագահների, նրանց ներկայացուցիչների հանդիպում ունեցել եք, ինչով են պայմանավորում իրենց չգալը Ստեփանակերտ։ Ուրեմն ես ասեմ, բավականին արդեն երկար ժամանակ է, որ նրանք չեն այցելում Արցախ, վերջին անգամ այցելություն է տեղի ունեցել 2019 թվականի վերջին։ Ну դրանից հետո եղավ այդ համավարակը, չէ՞, կորոնավիրուսի հետ կապված հետաձգվեց, տարբեր այսպես ժամկետներ էին նշում, հետո պատերազմը տեղի ունեցավ։ Պատերազմից հետո նույնպես այս համաճարակը եւ ուրեմն պատերազմը իր հետևանքներով, բայց սա զուտ տեխնիկական խոչընդոտներ են։ Ավելի կարևոր խոչընդոտը դա Ադրբեջանն է քաղաքական առումով, որը ըստ ամենայնի փորձում է ուրեմն թույլ չտալ կամ բարդացնել նրանց այցելությունը տարածաշրջան։ Իհարկե մենք կապի մեջ ենք իրենց հետ, և գիտեք, որ հանդիպում է տեղի ունեցել ուրեմն Արցախյան Հանրապետության նախագահի և Ռուսաստանի Դաշնության նորանշանակ ԵՀԿ Մինսկի համանախագահի հետ Երևանում, ես էլ եմ մասնակցել այդ հանդիպմանը։ Ինչը մենք բարձր ենք գնահատում, որովհետև այսպիսի հանդիպումը կարելի է նաև համարել որպես համանախագահների հետ հանդիպումներից մեկը, շատ այսպես նորմալ և անկեղծ քննարկումներ են տեղ ունեցել տարբեր հարցերի շուրջ։ Հուսով ենք, որ պետք է, որ այցելեն տարածաշրջան, մի օր պետք է այդ այցելությունը տեղի ունենա, նամանանդ, որ իրենք ուզում են և հայտարում են դրա մասին։ Բնական է, Ադրբեջանը խոչընդոտում է և խոչընդոտելու է։ Վերջերս մենք տեսանք Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, Փաստորեն Մինսկի խմբը, խմբի երաննախագահությունը, ուրեմն ըստ այդ տրամաբանության արդեն իսկ պետք է փակվի, բայց իհարկե չեմ կարծում, որ Մինսկի խմբի երաննախագահ ու երկրները այդ շանտաժին տեղի կտան և Ադրբեջանը կհասնի իր նպատակներին, հասնելը դժվար է, բայց շատ ավելի հեշտ է խոչընդոտել աշխատանքը։ Հետևաբար մենք սպասում ենք այցելությանը, իսկ այնպես այլ խողովակներով, տարբեր եղանակներով ունենք կապը և տարբեր այսպես հարցերի մասին և իրենք են տեղյակ և կարողանում ենք մեր տեսակետը հասցնել իրենց։